Եկեք մի օր անցկացնենք իրար հետ։ Եկեք։ Հիմա առավոտվա 7-ն է ու առաջի բանը, որ անում ենք, դա տեղեր հավաքելն է։ Հեսա ստուգողական աշխատանքներն են։ Հենց Դավիթ հոգնում է այս տեղեր հավաքել, պարտադիր պիտի ես գամստեի ծուղեմ։ Սա ծուռ է լինելու։ Ոչ մի չի ասում, որ ես տեղերը հավաքեմ, ես պրոստը օգնում եմ։ Այ, ասենց տեսք պետք է ամենը, էլի։ Մենք գնում ենք սպորտզալ, ես ու կինս։ Այսօր մեր մոտ ոտքի օր է։ Ոչ, չեմ սիրում ոտքի օր։ Ավեն մոտ է, ավեն մոտ է։ Սպորտզալից դուրս գալուց Դավիթը որոշեց, որ մի հատ պետքա բասեյնի կողքով անցնի։ Спасибо, романтично։ Հիմա սպորտզալից արագ եկանք տուն, մինչև Դավիթը ցնցուղ անցնում, ես արագ հացը սարքեմ։ Հիմա ժամը 9:20 է, մենք պետքա գնանք գործի, ես ժողով եմ առավոտվա 10-ին, Դավիթն է պիտի գնա օֆիս։ Գնացինք։ 10 րոպես մեր մոտ ժողով է, դրա համար մեր սաղ կոլեկտիվը արդեն ստեղ է, սպասում ենք մինչև ժողովը սկսվի։ Я правильно поняла? Каждая хочет по 650 тысяч долларов։ Եկանք օֆիս, մի բաժակ կոֆե վերցնելու։ Հիմա ժամը 12-ն է, մենք կուտենք մեր հավի կրծքամիսը ձվով։ Մեր մոտ ժամը 5-ն է, մենք գործը պրծանք ու որոշեցինք գնանք ծով մայրամուտը դիմավորելու համար։ Մենք հասանք արդեն Դավիթի հետ ծով, ուզում եմ տեսնեք, թե ինչ սիրուն է այստեղ։ Ուստե արևը մայր է մտնում, կստացի, այսեն ձակատն է։ Այստեղ եթե տեսնեք կարմիր դրոշակներ կան, դա նշանակում է, որ չի կարելի լողալ, որովհետև նիսկի սեզոնին ալիքները շատ բարձր են ու խեղդվելու հնարավորությունները շատ են։ Այնտեղ քո ճոճանակն է, արի նստենք ճոճորի ծովի ափուն։ Հա, ոտերդ որ շարժի, լավ կլինի։ Ճանապարհին վերցրեցինք սենց ջուր, այնքան ծարավ ենք, դեղձի համով է, բայց շատ համով է։ Մենք հասանք տուն ու ես որոշեցի հավի սրտով բրինձ սարքեմ։ Տես համով է։ Կեսից փոշմանեցի, սարքեցի տավարի միս։ Լավն է։ Հա, բուժվելի կա, շատ համով է, հա։ Երեխեք ջան, մենք գնացինք քնելու։ Բարի գիշեր։